Վարեգամ Մնացականյան, հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ, Հայ-ռուսական համալսարանի ֆիզիկական դաստիարակության եւ առողջ ապրելակերպի ամբիոնի դոցենտ։ Կխնդրեմ կարճ ներկայացնեք այսօրվա քննարկմանը ձեր դերակատարությունը, ինչ հիմնախնդիրներ եք բարձրացնել։ Երբ որ մենք խոսում ենք սպորտի զարգացման մասին, մենք առհասարակ մենք տեսնում ենք սպորտի զարգացման հետ կապված ինֆրաստրուկտուրաների զարգացման կամ մարզական արդյունքների բարելավման հետ կապված, բայց կա մի կարևորագույն գործոն, որը որ ինքը էլ ավելի կարևոր է, քան ֆիզիկական, տեխնիկական, տակտիկական պատրաստվածությունը մարզիկների համար, դա հոգեբանական պատրաստվածությունն է, որտեղ բարձր կարգի մրցումների ժամանակ մարզիկները իրենց ուժով չեն հաղթահարում իրար, այլ հոգեբանական պատրաստվածության վիճակով են հաղթահարում։ Ցավոք սրտի, այսօր մեր Հայաստանում արդի իրականության մեջ մի քիչ ունենք դեռ բացը սպորտային հոգեբանների եւ ներգրավածության մարզիկների պատրաստման գործում եւ պատրաստության գործում, այսինքն սպորտային հոգեբանների պատրաստման գործում։ Այսօրվա համաժողովի արդյունքները տեսանելի կլինեն այն փաստով, որ նախատեսվում է մեր թիմով եւ միջազգային մասնագետների ներգրավվածությամբ եւ վերապատրաստել սպորտային հոգեբաններին, տեղի սպորտային հոգեբաններին ավելի պրակտիկ դաշտում աշխատելու հնարավորություն տալ իրենց եւ նաեւ փորձել ֆեդերացիաներին եւ մարզիկներին իրենց հոգեբանական աջակցությունը բարձրացնելու, մարզական արդյունքները ավելի բարելավելու համար։ Մեր տարբեր սպորտաձևերի հավաքականներում, թիմերում բոլորում ընդգրկված են հայկական սպորտային հոգեբանները։ Ցավոք սրտի ոչ։ Իսկ առհասարակ կա։ Առհասարակ այսպես է աշխատում, կան որոշակի մարզաձևեր, որտեղ որ ներգրավված չեն, բայց մարզիկները իրենց միջնորդությամբ, իրենց նախաձեռնությամբ, հիմնականում մարզիկներն են իրենց նախաձեռնությամբ աշխատում հոգեբանների հետ։ Բայց խնդիրը ինչու՞մն է կայանում, տեսեք, որ հոգեբան ասվածը հոգեբան է, բայց սպորտային հոգեբանը դա լրիվ տարբեր հոգեբաններ են։ Այսինքն մանկական հոգեբանն էլ է ինքը հոգեբան, բայց ինքը չի կարա մարզիկի հետ աշխատի, դրա համար հենց իր առանձնահատկությունը եւ բարդույթը կայանում է դրանում, որ շատ մարզիկներ նաեւ չեն կարողանում ճիշտ հոգեբանի ընտրեն, որովհետեւ իրանք չգիտեն, թե ովքեր կան, այսինքն մասսայականացումը այդքան շատ չի։ Իսկ հոգեբանական առումով մեր մարզիկների վրա ավելի շատ ի՞նչն է ազդում ըստ ձեզ, եւ օրինակ, եթե իրենց մրցակիցը լինում է թուրք կամ ադրբեջանցի, իրենք պետք է ավելի նախապես պատրաստված, հենց հոգեբանի հետ աշխատած դուրս գան մրցույթի։ Հոգեբանի հետ աշխատելը չի սպասում, որ պիտի անպայման մրցումային շրջանում մենք նախապատրաստվենք, կապ չունի, դա կլինի միանշանակ կապ ունի, բայց այդքան շատ չէ, մարզման մարզական գործունեությունը դա գործունեություն է, կապ չունի կլինի հակառակորդը դա թուրք թե ադրբեջանցի, միանշանակ դա մեծ ազդեցություն է ունենում, նորից եմ ասում, բայց մրցակիցը մրցակից է եւ հոգեբանական պատրաստվածությունը սկսվում է ոչ միայն մրցումային շրջանում, այլ նաև նախամրցումային շրջանում եւ մրցումային եւ հետմրցումային շրջանում, ինչպես նաև եւ փոքր տարիքից են հոգեբանական պատրաստվածությունը սկսում եւ նաև արդեն իսկ մեծ տարիքում։ Իսկ որքանով են մեր մարզիկները մրցումներից առաջ պատրաստ հոգեբանորեն եւ ի՞նչն է նրանց խանգարում ինչ որ առումներով նաև մրցումներին մասնակցելիս։ Ի շնորհիվ մեր փորձառու մարզիչների այսօր այդ բացը լրացնում են մեր մարզիչները, բայց այսպիսի մի փոխաբերական օրինակ բերեմ, եթե ոտքդ ջարդվում է, դու չես գնում թերապևտի մոտ, դու գնում ես տրավմատոլոգի մոտ։ Նույն հաջողությամբ մարզիչը ինչքանով էլ որ փորձի հոգեբանորեն պատրաստի իր մարզիկին, միևնույն է այն արդյունքը չի ստանալու, ինչքան որ կստանա պրոֆեսիոնալ մասնագետի աջակցությամբ։ Օրինակ, ինչ եք կարծում, հոգեբանների հետ աշխատանքը ավելի մեծացնում է մարզիկների հաղթանակի հավանականությունը եւ մի հարց էլ, օրինակ, եթե առանձին լիներ սպորտի նախարարություն կամ կոմիտե, այս հիմնահարցերը ավելի հեշտ կլիներ բարձրաձայնել եւ լուծել։ Միանշանակ հոգեբանի աջակցությամբ արդեն մարզիկի մոտ մարզական նվաճումները բարձրանում են, դա անխոսք կա, որտեղ միջազգային փորձը ցույց է տալիս, որ այն մարզիկները, ովքեր որ աշխատում են հոգեբանների հետ, իրենք ավելի ստրեսակայուն են լինում, ավելի վախերի հանդեպ կայունացված են լինում, ավելի մոտիվացիան բարձր է լինում։ Իսկ այն հարցին, թե նախարարության առանձնացված լինելը ինչ ձև կանդրադառնար, դա չեմ կարող պատասխանել, կախված է, թե ծրագրերին ոնց առաջ կտանեն այդ հարցը։ Այսօր կարծում եմ այդ հարցի շուրջ կքննարկենք եւ հուսով ենք, որ մոտակա ժամանակներում կստանանք մի այնպիսի պատասխան, որը որ կլինի մեր մարզիկների եւ մարզիչների համար սպորտային հոգեբանության մասով գոհացուցիչ։ Դուք մարզիկներից հետ ում հետ եք աշխատում։ Թույլ տվեք չպատասխանել այդ հարցին։ Դուք նաև դասավանդում եք, ուզում եմ հասկանամ, ոլորտում մասնագետները շատ են, այսինքն եթե պահանջ լինի, որ բոլոր մարզաձևերում պետք է սպորտային հոգեբաններ աշխատեն, կբավարարի մեր մասնագետները։ Իհարկե, իհարկե։